Դեռևս վաղնջական ժամանակներից Հայաստան աշխարհում կինը և մայրությունը համարվել են պաշտամունքի առարկա, իսկ մայրության, պոտղաբերության և արգասավորության աստվածուհի Անահիտը համարվել ոսկե ծղի, ոսկե մատն և սնուցող մայր։ Մարտի 8-ից մինչև Տիրամոր աղետման տոնի միամսյակը մեր երկրում կանանց մեծարելու և սրբազան մայրությանը տուրք տալու ևս մեկ առիթ է։ Սիրելի կանայք և աղջիկներ, սրտան շնորհավորում եմ կանանց միջազգային և մայրության ու գեղեցկության տոների արդիվ, թող որ ձեզ ուղեկցեն ժպիտն ու մշտական բարձր տրամադրությունը։ Մաղթում եմ ձեզ քաջ առողջություն, կանացի մեծ երջանկություն, անանց հմայք ու գեղեցկություն, ընտանեկան օջախի սեր ու ջերմություն, բարեկեցություն, խաղաղ երկինք, համբերատարություն և անփորձանք օրեր, թանկագին մայրեր, քույրեր։ Կարնանային այս գեղեցիկ տոնի արդիվ ցանկանում եմ ձեզ ավելի մեծ ակտիվություն և կարողությունների ներդրում ի նպաստ մեր երկրի զարգացման ու բարգավաճման, որպեսզի արիաբար հաղթահարեք ձեզ բաժին ընկած բոլոր դժվարությունները և որպես ազգի պահպանման և հարատևման կարևոր նեցուկ մեծացնեք և դաստիարակեք արժանավոր զավակներ, քանզի ձեր տեղն ու դերը մեր հասարակության մեջ անգնահատելի են։ Կրկին անգամ շնորհավորում եմ ձեզ կանանց պայծառ տոների արդիվ, միշտ հպարտ ու գեղեցիկ եղեք։ Տաշիրի քաղաքապետ Էդգար Արշակյան։Սեր, հոգատարություն, ջերմություն, աստծո ներկայություն ու օրհնություն, ահա ամենը, որ միանգամից նկատելի է Տիրամայր Հայաստան դաստիարակության կենտրոն հիմնադրամի Տաշիրի կենտրոնում։ Այստեղ մոտ 3 տասնյակ փոքրիկ է հաճախում, որոնց համար ստեղծված են բոլոր պայմանները, որպեսզի նրանք հոգևոր դաստիարակություն, մայրական ջերմություն ու սեր ստանան։ Կենտրոնը գործում է 1994 թվականից, 1993 թվականի նոտալությունից փափագած հայրենիքը եկած մեծավորուհի քույր Հակին Թամուրադյանը աշխատում է այստեղ։ Ծնունդով Լիբանանից է, պատմում է, որ շատ դժվար տարիներ է ունեցել, իսկ հոգևոր դաստիարակություն ստացել է մորից այն ժամանակ, երբ մարմնավոր հացի խնդիր կար, մայրը փոքրիկներին ակրել է հոգևոր սնունդով։ Փոքրիկ գլուխը մոր ծնկին, ահա այսպես է ունկնդրել մոր հաղոտքներն ու հոգևոր երգերը, որոնք հայ մայրը այնքան սիրով ու կարիքով է արտաբերել, որ երեխաների սրտի մեջ արմատացել է ու դարձել կյանքի ուղեգից։ Մենք բոլորս ամեն մեկս, որ ընտրել ենք մեր ճանապարհը, մեր ուղին կյանքի, դա ծառայել է Աստծուն նախ, ծառայել է մեկս մյուսին։ Իհարկե ավելի, պիտի ասեմ, դժվարին է և շատ համով հաճելի մի քիչ գերատաս կյանք է մեր այս նվիրումի կյանքը, հատուկից ձայն է, հատուկից կանչ է Աստծուց, մենք անարժանաբար, Աստված մեզ կանչել է, առանց հասկանալու կարող է այդ վարգյանը, այդ ռոբեն կամ այդ դարին, ես օրինակի համար 7 տարեկան էի, փոջուրիկ աղջնակը ինչ կհասկնայի արդյոք կյանքից, կարող է եւ ոչ մի բան։ Իմ այդ անմեղությանս մեջ մեկ-մեկ հիշում եմ, ասում եմ՝ «Վայ, ոչ մի բան չէի հասկանում», բայց բնական է մեծանալուց այդ կոչումը իմ մեջ ավելի աճեցավ, ավելի արմատացավ եւ ես արդեն վերջնական որոշումից հետո 16 տարեկան էի, 17-ին մեկնեցի հրոմ մեր կենտրոնը Մայրդուն և այդտեղ արդեն ընդգրկեց է այս նվիրումի կյանքը։ Հայրենիքը շատ է սիրում, երևի այնպես, ինչպես բոլոր սփյուռքահայերը, չէ, մի փոքր ավելի շատ։ Իսկ ինչ է հայրենիքը։ Հարցի պատասխանը միայն երևակայության մեջ կար, երբ եկավ Հայաստան, կյանքը փոխվեց։ Փոխվեցին գույներն ու ապրումները, փոխվեց ամեն բան, երանելի մի բան է հայրենիքում լինելը, ասում է քույր Հակինթան, և առավել երանելի է Աստծուն ծառայելը, այն էլ սիրելի հողում, որ ասես ամեն բան օրհնված է, լծված սիրով։ Քույր Հակինթայի հետ հարցազրույցի ընթացքում տեղեկացնում ենք, որ իր մասին տեսանյութ պիտի պատրաստենք, և ցանկանում ենք իմանալ, թե ինչի մասին կցանկանար կինը, որպեսզի ավելի շատ խոսեինք։ Հարցին մեծավորուհին առանց երկար մտածելու է պատասխանում. Երբ որ մեր ընտանուրը և վարչությունը որոշեն, որ քրոջը առաքելավայրը պիտի տեղափոխվի, չեն հարցներ քրոջ, ուղղակի նամակ կուղարկեմ, որ օրինակի համար քույր Հակինթա
աշխատելս Սկանդարի հայրենիքում կամ ասինչտեղը, հիմի մենք վարչությունը որոշել է դու պետք է տեղափոխվես, ասենք Ամերիկա, ասինչ դպրոցը աշխատելու։ Իսկ ես պիտի ասեի, որ ինձ հարցրեք, քույրագին դա ուզում ես հայրենիքից հեռանալ և սփյուռք գնալ աշխատիլ։ Եվ ոչ, ես չեմ ուզում հայրենիքից հեռանալ, որովհետև մանկուց հայրենիք, Հայաստան, հայրենիք, ավելի Հայաստան բառը չէ հայրենիքը, ի՞նչ է հայրենիքը, մենք չգիտենք հայրենիքը ի՞նչ է, ուրեմն ես պիտի ուզենայի, որ երբեք չհեռանամ այր հայրենիքից, հակառակ որ եթե իմ ընդհանուր զվարճությունը ինձ հրամայի, որ չէ, պետք է քնած աշխատելու Բերութ, ասինչ դպրոցը, կամ Սիրիա, կամ Ֆրանսա, կամ Եգիպտոս, այն երկիրները, որ դպրոցներ ունենք, ես որպես կրոնավորուհի և իմ հնազանդության ուխտը սպահելու համար, հարկելու համար, պետք է քնամ, բայց պիտի չպապակեի, որ քնամ, անշուշտ սերս միշտ մայր հայրենիքից ներս է, անգախ որ վայրում, որ գողմը աշխատիմ հայրենիքից ներս, գիտեմ, որ իմ մայր հողն է, իմ արևն է, իմ ամեն ինչն է մայր հայրենիքը, դրա համար երբեք պիտի չուզենայի, որ հայրենիքից դուրս աշխատիմ։ Ես ոչ անտունել, ոչ տարագիր, ունեմ հանգրվան, ունեմ օթևան, ազատ հայրենիք, երջանիկ երկիր, երջանիկ երկիր, բարով արագիր, բարի արագիր, արագիր դարդան, արագիր ամրան, իմ տան մոտ ապրիր, բախտի արագի, բույն հյուսիր ծարի, բադու կատարի։ Երազում եմ մնալ հայրենիքու մահակ ու իրհակին թայ գլխավոր փափագը, մնացած Աստծո օգնությամբ, առաջնորդությամբ ու շնորհքով, ասում եմ մեծավորուհին, հետո լսում ենք նրա շնորհավորանքի խոսքը ուղղված հայ մայրերին։ Իմ հայ ազգի, իմ միակ համով ազգի, բոլոր մայրերին, Սփյուռքից Արցախ, Արցախից Ջավախ, Ջավախից մայր հայրենիք, բոլոր մայրերին տալիս եմ իմ հոգուց փխած սերը, իմ հոգուց փխած իմ հավատքից, որ իմ մայրը մորս ծնգների վրա եմ սովորել, մեծացել, այդ հավատքից փխած այդ ջերմ քաղցր աղոթքները ես նվիրում եմ բոլոր իմ հայ ազգի մայրերին, սերը, ժպիտը, և ասում եմ նրանց մայրեր, թուք շարունակեք բազմացնել մեր հայ ազգի զավակները, բազմացնել մեր հայ ազգը, շատանա մեր հայ ազգը, ուժեղանա, հբարդ մնանք մենք միշտ մեր հայ մայրերով, ես համբուրում եմ մեր բոլոր մայրերին իմ աղոթքներով, և տալիս եմ իրենց այն, ասեմ, կաչալերանքը, այն շնորքը, այն սերն ու գուրքուրանքը, որը պիտի փոխանցե, պիտի դա իմ խնդրանքներով, իմ աղոթքներով Աստված, թող մեր հայ ազգը, թող մեր հայ կինը, մեր հայ կանայք միշտ վեհ մնան, միշտ հպարտ մնան, միշտ զորանան, ուժեղանան, մաղթում եմ ես ամենայն փարիք մեր հայ կանանց։ Հիմա անդրադարձ առաքելությանը Տրոյա կրեդոյի նախաձեռնության, աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության ու Լոռու Մարզպետարանի շարունակվում է կանանց միամսյակը, որի շրջանակներում քույր հակին թան հյուրընկալել է Դիաննա Մարտիրոսյանին։ Վերջինս նախ շնորհավորում է մեծավորուհուն, ապա առաջարկում խաղարկել նվերը։ Քույր հակին թան ընդունում է առաջարկը, նրան բաժին է հասնում Արայի խանութ սրահի կողմից պատրաստված նվերը, թեյնիկ, կենտրոնին այն հաստատ պետք կգա, ասում է մեծավորուհին։ Վաղ առավոտ, իսկ կամ այսօր երեկոյան մեր փոքրիկ նվերը անպայման կօգտագործենք։ Շնորհավորանքներից հետո քույր հակին թան առաջարկում է շրջել կենտրոնի հյուրընկալ հարկի տակ։ Նա նախ ցույց է տալիս մասունք Հիսուսի խաչից, ապա այն ամենն ինչը շրջապատում է այստեղ թե իրենց, թե կենտրոնի շահառուներին։
Մեծաբորուհին նաև նվեր է հանձնում հյուրին, ընտրելով ամենասիրելի ծաղիկը, որը Սուրբ Սարգիս է կոչվում։ Քույրակին ասում է, որ այս ծաղիկը իր կողմից առանձնահատուկ ուշադրություն է ստանում, որովհետև Սարգիսը եղել նաև մեծաբորուհու հոր անունը։ Վերջինս նվերը հանձնում է հույսով, որ նույն քնքշությամբ կխնամվի ծաղիկը։ Հրաժեշտից առաջ էլ քույրակինթան նշում է, որ այս արկի տակ դռները միշտ բաց են, առիթ լինելու թե չլինելու դեպքում։ Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 4-րդ օրը, առջևում է ևս 26 օր ու նույնքան անակնկալ։ Կրկին համեցեք, սպասում ենք ձեզ։